Bacek kafto nereye tam? Bacek kafto. Bacek kafto nereye tam? Bacek kafto. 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 Մենք հիմա կպա հանջենք սել ծառայողական քննություն։ Ինչի համար են օրենքը նախ առանց ծանր ու թեթև անելու նրանք օրենք են մտցրել։ Սա ի՞նչ օրենք է, որը բերում է փոքր բիզնեսի մահվանը, ժողովուրդը դոտի է կանելու, քանի գնա ձնագնդիկի նման ավելանալու է։ Փոքր բիզնեսի ստվերը շատ փոքր է, դա շոխ է, իրական ստվերը խոշորինն է։ Թողեք հարցերը լուծեմ, բարեփոխումները փոխանակ վերելիք սկսել են ներքևից, որը բերելու է մեր մահվանը, մենք հետ չենք կանգնելու, և նախագահը իմանա, որ մենք երբեք հետ չենք կանգնելու, և թող սկսի ծառայողական քննություն։ 3 ամիս շարունակ նրանք անգործության են մատնված եղել, ոչ ապահովել են երկրում փաստաթղթավորումը, ոչ խոշորին են բերել հարկման դաշտ, դրա համար մենք ստեղ ենք, ու այս իրավիճակի համար հենց կառավարությունն է մեղավորել, գնա նրանց է պահանջել, մենք մեղ չունենք ոչ մեկը։ Ժողովուրդ կասեցուն, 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 կառավարությունը չի աշխատում, նոր երկրի նախագահն իր ձեռը վերցնի քեքը եւ այս իրավիճակից հանի ժողովրդին։ Մենք չենք կարող սենց շարունակենք, երկրում ընդ իրավիճակը ստեղծվել, որ նույնիսկ եթե հարկ չես մուծում, արդեն բիզնեսը մահանում է, սա արդեն ֆորս մաժորային վիճակ է, միակ ձևը, միակ ձևը ազգի համախմբումն է, որ այս իրավիճակից հանելն է։ Եթե նախագահը ճիշտ ուղի կվերցնի, երկրում կարմատախի կանի կոռուպցիան, մենք իրա հետ ենք լինելու, այս ամբողջ ժողովուրդը իրա հետ է լինելու, այս հարցը միանգամից լուծենք, երկրում ներդրումներ կա, ոչ մեկ չի գալիս, փող չի բերում ստեղ դնի, ես ինչ իրավիճակ է, քրեաուր լիգարխիկ երկիր են ասում, ռամո չի արա, ով կգա փող կբերի, մոշկով, տրանսֆերները կտրվելա, վսյո, հիմա ինչ վարկերի տակ գտնվում ժողովուրդը փակի, տները ծախի, ինչ անենք, ինչի խավ իրանց բգներին ա կա, ինչ անենք, ասեք ինչ անենք, չգանք ստեղ, հա փողոց եք փակում, հա, բա միլիոնավոր ժողովուրդը բա որսա կան, ինչ են անել, տեղ կա ստեղ, սա ասեք անք ինչ եք անելու, հա, տեր կայնի ժողովրդի, պարոն նախագահ, մեջքիդ կայնացեք, եթե դու ճիշտ լինես, դու ուղի ցույց տուր, նոր ծրագիր մշակեք, տնտեսությունը հանենք ես իրավիճակից, վերացնենք այդ տանիքներն ու մենաշնորը, մենակ սիտիները հերիք է, որ ես չուկան փոքրանը առևտրի, փակվում են հերթով, այդ հսկա մոնստրները սարքում են, մոնստրները սարքում են այդ սիտիները, իրա շրջապատի կրպակները սա քանդում, այդ մարդիկ ինչ անեն արա, ու կրակը չեն ընկել, այս հարցը նախագահն պետք լուծի, կառավարության լուծումը տեսանք, 3 ամիս չաշխատեց, չաշխատեց, պետք գար մեր հետ աշխատել, տենար որտեղ են փաստաթուղթը չեն տալիս, միգուցե մենք հասկանայինք իրար հետ սկսենք աշխատելը, ոչ, ասում են չեն տալի, չեն տալի, մենք մտցնում ենք օրենքը, 100% փաստաթղթավորում չապահովես, գալու ենք դու գանենք, փակենք, վերացնենք, ինչ են կարել արա, ինչ են կարել, ապրում ենք, մեզ կդրիք, վերացրիք, դուք էլ եք սկելու, մենք թույլ չենք տա, որ երկիրը տանենք կործանման, ինչ որ կառավարության բարեփոխումների համար հսկայական գումարներ են վեկալում, ու բարեփոխումը սկսում են ներքևից փոխանակ վերևից սկսեն, համակարգային է պայ բարեփոխումը, մի մասը վերցրել են ու վերջ, ես ներերություն եմ, դուք գնացեք առաջ, հետ հարկած ասում եք, գնացեք, ասում եք դեր չկա, ասում դուք, ես քնտրում բոլորը կհանեք, ես ձեզ խնդրում եմ, առաջացեք, առաջացեք, արգելի քաղաքացի, ժողովուրդ խնդրում եմ, առաջացեք, բացրեք, դե վերեք մեկը, ժողովուրդ,
Գիտեն շատ էլի մարդիկ ունի, արո առաջ ժողովուրդ ջան, հապ բացեք տելնե։